Հաստատված սակագների և քաղաքացիների մուծած գումարի չափի համապատասխանությունն օտարական ծառայությունների մեջ մտնող մեքենագրական ծառայությունների դիմաց մեքենագրուհիների կողմից քաղաքացիների լրացուցիչ գումարների գանձում, ինչպես նաև մեքենագրուհիների կողմից տեխնիկական այլ աշխատանքների կատարման դիմաց քաղաքացիներից գանձվող և նոտարական վճարի մեջ չմտնող գումարների վերաբերյալ հաստատող ֆինանսական փաստաթղթերի չտրամադրում, սրանք են երկու այն խախտումները, որոնք համակարգային բնույթ են կրում նոտարական համակարգում, դրա մասին են փաստում Հայաստանի երիտասարդ Բաների ասոցիացիայի կողմից 2011 թվականին Հայաստանի նոտարական գրասենյակներում իրականացված հասարակական մոնիթորինգի արդյունքները։ Այն իրականացվել է հանրային վերահսկողություն և թափանցիկության ապահովում ծրագրի շրջանակներում ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ֆինանսավորմամբ։ Երբ որ մենք 2009 թվականին առաջին մոնիթորինգն ենք իրականացնում, շատ վատ վերաբերմունք կար արդարադարձության նախարարության նոտարների կողմից, թվում թե մենք ինչ-որ վերահսկողական մարմին ենք, որը հետագայում շատ դրական համագործակցության վերացվեց։ 2009 և 2011 թվականներին անցկացված մոնիթորինգների համեմատ 2013 թվականի զեկույցը նոտարական ծառայությունների մատուցման համակարգում բարեփոխումներ է արձանագրել։ Հիմա նոտարական գրասենյակներն ավելի բարվոք վիճակում են, գնացուցակների տեղեկատվական պաստառները փոխվել են, նաև ավելացել են նոր պաստառներ, սակայն դեռ չի հաջողվել ազատվել վճարումների ընթացքում առաջ եկող կոռուպցիոն ռիսկերից։ Ես շատ ողջունում եմ, որ ծրագիրն իրականացվել է այնպիսի ողջամիտ և օբյեկտիվ ցուցիչների վրա, որը հնարավոր է ամրապնդել և հնարավոր է բացահայտել ընդհանրապես նոտարական համակարգի զարգացումը։ Նախարարությունը կոչ է անում բոլորին, որպեսզի բոլոր ուժերը միասնականացնել օժանդակելու նոտարատի ինքնակառավարման զարգացմանը և հանրային իրազեկմանը։ Հարցմանը մասնակցած 453 քաղաքացիներից ընդամենը 1% դժգոհել նոտարի մատուցած ծառայությունների որակից, սա բացառիկ ցուցանիշ է, սակայն չի նշանակում, որ խնդիրներ չկան։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան, որ իրականացրել է այս ծրագիրը, մեծ փորձ և լավ հնարավորություններ ունի հանրային ոլորտում մոնիթորինգ իրականացնելու հարցում։ Մենք հուսով ենք, որ այն առաջարկությունները, որոնք մշակվել են այս ծրագրի շրջանակներում, հաշվի կառնվեն արդարադատության նախարարության կողմից և համապատասխան ընթացակարգային և համակարգային փոփոխություններ տեղի կունենան։ Նոտարական ոլորտում դեռևս համակարգային ու ընթացակարգային խնդիրներ կան լուծելու։ Զեկույցն ամփոփել է մոնիթորինգի արդյունքներն ու 11 կետից բաղկացած առաջարկությունների փաթեթ ներկայացրել շահագրգիռ կողմերին։ Եթե որևէ անհարմար ողականություն եղել է, ինձ թվում է արդեն հարթված է և նոտարական համակարգը միշտ բաց է նման օբյեկտիվ ճիշտ քննարկումների և վերահսկողության համար, ինչքանով որ հնարավոր է, ինչքանով որ թույլ է տալիս նոտարական համակարգի բաց լինել։ Զեկույցի ներկայացման ավարտին համագործակցության հուշագիր ստորագրվեց Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի և Հայաստանի նոտարական պալատի միջև։